Շարունակում ենք մեր թողարկումը առաջին լրատվականի ուղիղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնը, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր քննարկումը կշարունակենք Իրանի շուրջ եւ Իրանում տեղի ունեցող իրադարձությունների հետ կապված։ Ինչպես գիտենք, Իրանում նորընտիր նախագահ Մասուդ Փեզեշկյանը նախարարների նոր կաբինետը հավաքում եւ գործարկում, այսպես ասենք, բացի դրանից այդ հակամարտությունը Իսրայելի հետ դեռ շարունակում է մնալ, այսպես, իր գագաթնակետին, իր անհասկանալի հեռանկարներով, այս պահի դրությամբ անկախատեսելի։ Դրա զուգահեռ իհարկե մերձավոր արևելքում ակտիվ դիվանագիտական գործունեություն են ծավալել մայրաքաղաքները, ընդ որում թե տարածաշրջանի, թե տարածաշրջանից դուրս։ Բացի դրանից էլ, այո, Իրանը նաև կոնտակտներ ունեցավ Ռուսաստանի ղեկավարության հետ, Շոյգուն այցելեց Թեհրան, որտեղից նաև ուղևորվեց Բաքու, և նաև իրանցիների աչքից չի վրիպում լրահոսում այն ամենը, ինչ տեղի է ունենում Կուրսկի մարզում, և ես չեմ կարող ասել, թե ինչ են մտածում նրանք, և այդ հարցը պետք է տամ մեր հարգարժան հյուրին, ում հետ տեսակապ եմ հաստատել Իրանի մայրաքաղաք Թեհրանից, և որին սիրով ուզում եմ ներկայացնել, Սահակ Շահմուրադյան, լրագրող, քաղաքական վերլուծաբան։ Բարև ձեզ, պարոն Շահմուրադյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Շահմուրադյան, դուք կապի մեջ եք։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար, պարոն Շահմուրադյան։ Ինչ է տեղի ունենում, նախ սկսենք նրանից, ինչ է տեղի ունենում Իրանի ներսում, հա, կապված Մասուդ Փեզեշկյանի կողմից այս նշանակումները, ովքեր են այդ նախարարները և այդ նշանակումները ինչ ուղերձ են իրենց մեջ պարունակում, համեցեք։ Հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում Իրանում, ինչպես գիտեք, արդեն Մասուդ Փեզեշկյանը իր նախարարների 19 հոգուց բաղկացած կազմի ներկայացրել է խորհրդարանի, և օրերս խորհրդարանը մասնագիտական հանձնաժողովներում զբաղվում է նախարարների հաստատման գործով։ Այսօր հայտարարեցին, որ մինչև այսօրվա ուշ-գիշեր խորհրդարանի մասնագիտական հանձնախմբերը իրենց պատասխանը կտան, և կառավարության կաբինետը կարծում եմ, որ առանց որևէ խնդրի կնշանակվի, չնայած նրան, որ 19 հոգուց բաղկացած կազմում էական փոփոխություն չկա, մեծ մասամբ նախարարները հենց նախկին նախարարների օգնականները կամ տեղակալներն են։ Հետաքրքիր մյուս զարգացումը Զարիֆի հրաժարականն էր, որպես նախագահի ռազմավարական հարցերով խորհրդատուի պաշտոնից ինքը հրաժարվեց, բայց այսօր նորից տեղեկացանք, որ Մասուդ Փեզեշկյանը, Իրանի նախագահը, նամակով դիմել է նախկին արտգործ նախարարին և խնդրել է, որ վերադառնա և օգնի իրեն հետագայում Իրանի կառավարության կազմում ինչ-որ պաշտոնը ստանձնի և շարունակի, և պարոն Զարիֆը սիրով ընդունել է Փեզեշկյանի խնդրանքը։ Փեզեշկյանի հիմնական խնդիրը խորհրդարան, քանի որ ինքը խորհրդարանում նաև պատգամավոր է եղել և խորհրդարանի նախագահական կազմումն է եղել, գիտեր, որ եթե փորձի ռեֆորմիստների ներկայացրած նախարական կազմը առաջարկել խորհրդարանին, բախվելու է խորհրդարանի դժգոհության, ուստի շրջադարձ կատարելով իր նախկին որոշումի մեջ փորձեց տարբեր խավերից, հատկապես պահպանողական թևի ներկայացուցիչներից մեծ մասամբ ներգրավել իր կառավարության կազմի
մեջ եւ ներկայացնել խորհրդարանին, որպեսզի առանց որևէ լարվածության եւ դժգոհության ու արգելքների կարողանա կառավարության կազմի հաստատումը ստանալ եւ անցնել աշխատանքի, նկատի ունենալով, որ երկիրը գտնվում է բավական կրիտիկական վիճակում, արտաքին ճշտամիները, Իսրայելի սպառնալիքը, կա պատերազմի վտանգը, կա Պեզեշկյանը փորձում է շատ արագ կառավարությունը ինի բերել, ներքին դժգոհանքները փարատել եւ անցնել աշխատանքի, որպեսզի կարողանան մի կերպ այս արտաքին ճնշումը եւ պատերազմի վտանգի սպառնալիքը փարատել եւ նորմալ պայմաններ ստեղծել երկրում ու շարունակել աշխատանքները։ Պարոն Շահմուրադյան, մի այսպես մի թեկնածու նախարարացու, հա, այսպես ասենք, ուշադրություն է գրավում, դա Աբաս Արաղչին է, մի անձ, ով գլխավորել է իրանական պատվիրակությունները այդ միջուկային հարցի շուրջ բանակցություններում, եւ նա առաջ է քաշված որպես արտաքին գործերի նախարարի թեկնածու, և շատ դիտորդներ ընդ որում թե Հայաստանում եւս, թե արևմուտքում, արևմտյան մամուլում ենք ամենայն դեպս կարդում, որ դրանում ուղերձ են տեսնում Իրանի ղեկավարության, այսպես եւս մի լիցք հաղորդել հնարավոր բանակցությունների վերսկսմանը կապված այս միջուկային հարցի հետ, Իրանի ներսում ինչ ընկալումներ կան սրա հետ կապված, ձեր դիտարկումները համեցեք։ Ավելի վաղ ակնկալվում էր Աբաս Արաղչիի որպես արտաքին գործերի նախարարության թեկնածու ներկայացնելու հարցը, նա նորություն չէ, եւ Պեզեշկյանը նրան ներկայացրեց, որ որպես կարողանա, ինչպես որ ինքը դրաշագներում հայտարարել էր, փորձում է մի քանի խնդիր լուծել, որպեսզի կարողանա երկրի տնտեսությունը այս փակուղուց փրկել. Իրանի ներկայումս հիմնական խնդիրը թե ներքին, թե արտաքին ճակատում երկրի տնտեսական անբարենպաստ պայմաններ, և արևմուտքի հետ ունեցած միջուկային հարցով ունեցած հարցեր։ Այս երկու գլխավոր խնդիրները հուզում են Իրանի իշխանություններին, և Իրանի կառավարությունը փորձում է միջուկային հարցով համաձայնության հասնել արևմուտքի և հատկապես Միացյալ Նահանգների հետ, որպեսզի կարողանա այդ կործանիչ պատժամիջոցները վերացնել և ճանապարհ բացել դեպի աշխարհ առևտուրը, առևտուրին ավելի զարգ տալու համար, և ներքին իմաստով կարողանա աշխուժություն ստեղծել երկրի տնտեսությունում և ներդրումներ գրավել Եվրոպայից։ Սա հիմնական խնդիրն է, և Աբաս Արաղչին կարծում եմ, որ հանձնարարված է այդ առաջադրանքը իրականացնել, վերսկսել միջուկային հարցով բանակցությունները Միացյալ Նահանգների և Եվրոպայի հետ, քանի որ տեղյակ ենք, որ հենց ներկա պահին էլ գաղտնի բանակցությունը, միջնորդների միջոցով գաղտնի բանակցություններ են ընթանում, որպես Իրանը կարողանա այդ հարցը մի կերպ լուծել և մի այլ տեսակով համատեղ գործողությունների համապարփակ գործարքը վերակենդանացնել։ Դա կօգնի Իրանին, որպեսզի կարողանա զարգացնել իր հարաբերությունները արևմուտքի, հատկապես Եվրամիության հետ, և տնտեսական իրավիճակը բարելավին և հնարավորություն ունենալ առանց արգելքների նավթ վաճառելով ներդրումներ գրավել երկրում և սկսել երկրի ենթակառուցվածքները վերականգնել, մի տեսակ շնչելու առիթ ստեղծի երկրի համար։ Սա է հիմնական նպատակը, և Աբաս Արաղչին, կարծում եմ, արտգործ նախարար ընտրվելուց հետո անմիջապես անցնի աշխատանքի այդ հարցերը կարգավորելու համար։ Պարոն Շահմուրադյան, իհարկե այս հակամարտությունը, որը կա Իրանի և Իսրայելի միջև, պայմանավորված Գազայում ստեղծված իրավիճակով, երեկ էր, թե այսօր էր, Իրանի արտգործ նախարարությունը հանդես եկավ մի հայտարարությամբ, չէ, արտգործ նախարարությունը չէր, բարձրաստիճան Պաշտոնյան, այսպես էր, մամուլով էր անցել,
Մեկնաբանելով այդ Միացյալ Նահանգների, Եգիպտոսի եւ Քաթարի համատեղ այդ ջանքերը ուղղված նրան, որ Համասի եւ Իսրայելի միջև զինադադար կընկնվի, այդ հրեա պատանդներն ազատվեն, Իսրայելը դադարեցնի ռմբակոծությունները, այդ ամենը կարող է ինչ-որ բարենպաստ ազդեցություն թողնել Իրան-Իսրայել այս հակամարտության այս մթնոլորտի վրա, հա, այսինքն լիցքաթափել մասամբ, թե ոչ։ Ի վերջո, եթե նման խնդիրներ են դրվել իրանական այս նոր ղեկավարության կողմից, ապա մի քիչ տրամաբանական կլինի, որ Իրանն էլ քայլեր անի, որպեսզի այսպիսի արճակատումը չվերածվի տարածաշրջանային պատերազմի կամ լայնամասշտաբ ռազմական գործողությունների փուլ չթևակոխի։ Ձեր դիտարկումները, խնդրեմ։ Տարածաշրջանում ստեղծված լարված իրավիճակում ինձ թվում է կողմերից ոչ մեկը ցանկություն չունի պատերազմ սկսի տարածաշրջանում, հատկապես Իրանը, նշեցի, որ Իրանը տնտեսական առումով, իսկ տնտեսական խնդիրը Իրանում Իրանի Աքիլեսյան գարշապարն է, եւ Իրանը չի կարող երկար ժամանակ պատերազմի մեջ մտնել ու շարունակել այդ պատերազմը, որովհետեւ կործանիչ հետևանքներ կցողնի երկրի համար։ Դա բոլորը գիտեն, կարող ենք ասել, որ Իրանը միակ երկիրն է, որ իրոք չի ուզում պատերազմ հրահանգի տարածաշրջանում եւ ներքաշվի այս պատերազմի մեջ։ Չնայած որ Իսրայելի կառավարությունը հատկապես Նեթանյահուն ամեն կերպ փորձում է իր արեմտյան դաշնակիցների հետ միասին Իրանի ներքաշել պատերազմի մեջ, որպեսզի վերջին հարվածը հասցնի Իրանի պետության եւ իր հարցերը լուծի Իրանի հետ։ Բայց Իրանը ներկա պայմաններում չի ցանկանում այդ պատերազմի մեջ մտնել։ Իրանը ներկայում զբավարարվում է հոգեբանական ճնշում գործադրել Իսրայելի վրա, այսպես սպասողական վիճակում են թողել Իսրայելին, եւ ի դեպ Իրանը չի հայտարարել, որ ռազմական հարվածը հասցնել Իսրայելին։ Չնայած որ ամենուր Հեզբոլլահի եւ իր պրոքսի ուժերի միջոցով հարվածներ հասցվում են Իսրայելին, բայց կարծում եմ, որ Իրանը հենց կբավարարվի դրանով եւ քարոշական արշավով ու պատերազմով նեղ դնել Իսրայելին, մինչեւ որ Իրանում կառավարությունը կազմավորվի, սկսեն իրենց բանակցությունները։ Մենք տեղյակ ենք, որ ավելի վաղ Միացյալ Նահանգները Իրանին տեղեկացրել է, որ բանակցություններ են ընթանում Կատարի, Եգիպտոսի եւ Միացյալ Նահանգների միջնորդությամբ, որպեսզի հրադադար հաստատվի Գազայում, եւ իրանական կողմն էլ համաձայնությունը հայտնել է, եւ բարձրաստիճան պաշտոնյաները անգամ հայտարել են, որ սպասում են բանակցությունները արդյունքին հասնի, եւ հատկապես ընդգծել են, որ ինչ որ Համասի ղեկավարությունը ընդունի, նաեւ ընդունելի է Իրանի համար։ Ես կարծում եմ, որ Իրանը իր սպասողական եւ ռազմավարական համբերատար քաղաքականությունը կշարունակի, չի մխրճվի պատերազմի մեջ, չնայած հոգեբանական ճնշումները կշարունակվեն Իսրայելի վրա, բայց մյուս կողմից էլ գիտենք, որ Միացյալ Նահանգների հետ ինչ որ թաքուն համաձայնության են հասել, որովհետեւ Իրանի ձեռնտու չէ մի քանի ճակատում, թե Իսրայելի, թե Պարսի ստոցում Միացյալ Նահանգների նավատորմի ու օթային ուժերի բախման մեջ մտնի, դա փաստորեն ինքնասպանություն է համարվում Իրանի համար, եւ Իրանը երբեք չի դիմի այդ ռիսկերին, կսպասեն մինչեւ բանակցությունները արդյունքի հասնեն։ Պարոն Շահմուրադյան, եւ փորձելով եզրափակել, հա, մեր այս քննարկումը, իհարկե Իրանը ապրում է բավականին ծավալուն եւ ծանր օրակարգով, դա անվիճելի է, բայց մյուս կողմից էլ քաղաքականությամբ հետաքրքրվող իրանցիները լրահոսը նայելով ուշադրությունից հաստատապես չեն վրիպում այն իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Ռուսաստանի Կուրսկի մարզում, որտեղ ուկրաինական բանակը ուղղակի այդ հանդուգն գործողություններով, այսպես ասենք, շոկի մեջ է գցել ռուսական թե ղեկավարությունը, թե բանակին,
թե հասարակությունը մի պետություն, ում հետ իրանական ղեկավարությունը, ասենք, վերջին տարիներին էապես սերտացրել է հարաբերությունները, ինչ-ինչ հույսեր է կապում, չգիտեմ, տնտեսական նախագծեր է մշակում, այլ համագործակցություն, ինչ է, ինչ, այսպես ասենք, ինչ արձագանք է ստանում այս իրադարձությունները, որոնք տեղի են ունենում Կուրսկի մարզում, ինչ ընկալումներ են ձևավորում Իրանում սրա հետ կապված, համեցեք։ Եվ նաև իհարկե ձեր տպավորությունը, ձեր ընկալումները սրա հետ կապված, խնդրեմ։ Անկասկած Իրանը ուշի-ուշով հետևում է Ռուսաստանում ընթացող զարգացումները, Իրանի համար Ռուսաստանը կարևոր է այն առումով, որ նկատի ունենալով Իրանը գտնվում է Արևմուտքի կողմի սահմանված շրջապատումների մեջ, և Իրանը իր տնտեսական իրավիճակը մի կերպ բարելավելու համար հույսը դրել է Ռուսաստանի և Չինաստանի վրա։ Մենք գիտենք, որ Ռուսաստանի հետ 20-ամյա համագործակցության տնտեսական, ռազմավարական և նույնիսկ ռազմական համագործակցության պայմանագիր պետք է ստորագրվի։ Ահա, լավ է։ Իրանը մեր վիճակում է և շրջապակումները շրջանցելու համար ստիպված է համագործակցել Ռուսաստանի հետ։ Կուրսկում տեղի ունեցող ռազմական զարգացումների իրանական փորձագիտական շրջանակի և իշխանության ուշադրության կենտրոնում է, ուշ-ուշով հետևում են այս մրցելին, որովհետև կարող ազդել նաև Իրան-Ռուսաստան հարաբերությունների վրա։ Մենք գիտենք, որ Իրանը ռազմական համագործակցություն է ծավալել Ռուսաստանի հետ, և իրանական հրթիռներն ու ացեսները վաճառվել են Ռուսաստանի, որոնք օգտագործում են Ուկրաինայի պատերազմում, իսկ Ռուսաստանը խոստացել է Իրանին տրամադրել Su-35 և S-400 տեսակի օդային պաշտպանություն հրթիռներ։ Գիտեք, որ Իրանից պատվիրակություն է մեկնել Ռուսաստան, մասնակցում է Ռուսաստանում տեղի ունենալիք զինվորական ցուցահանդեսին, և այնտեղ շարունակում են բանակցությունները։ Իրանը վախի մեջ է, որ եթե ամերիկյան նավատորմը Պարսի ծոցից հարձակում կատարի Իրանի ռազմական օբյեկտների վրա, Իրանը անպաշտպան կմնա, հատկապես նկատի ունենալով F-22 և F-35 գործանիշների ներկայությունը Պարսի ծոցում, որին պաշտպանվելու համար Իրանը չունի համապատասխան զինտեխնիկա։ Իսկ այս Ուկրաինայի պատերազմը կարող է ոչ միայն, իմ կարծիքով, ոչ միայն ազդել Իրան-Ռուսաստան հարաբերությունների վրա, դա կարող է ճակատագրական լինել նաև տարածաշրջանի և Եվրոպա-Ռուսաստան հարաբերությունների վրա, եթե Ռուսաստան այս պատերազմում պարտվի, ամբողջ աշխարհաքաղաքական հավասարումները կխառնվեն, և Իրան այդ բոլորը նկատի ունի։ Եթե Ռուսաստանը պարտվի, Իրանը ստիպված է իր հարաբերությունները կարգավորել Եվրոպայի հետ, որովհետև արդեն պարտված կողմը չի կարող հենակետ համարվել երրորդ պետության համար։ Այնպես որ այս խնդիրները շաղկապված են իրարու հետ, շատ բարդ կացություն է ստեղծվել, և Իրանի դիվանագիտական համակարգը հետևում է խնդիրներին և սպասում է տեսնել այս ամբողջը որտեղ է ավարտվել։ Մանավանդ, որ Ռուսաստանն էլ այդ վեցյակի անդամ է, հա, ում հետ Իրանը փորձում է կամ փորձելու է վերսկսել բանակցությունները միջուկային հարցով, և մենք տեսնում ենք, որ այստեղ ծավալվում է մի իրավիճակ, երբ Ռուսաստանը ուղղակի ստիպված է իր ներսի հարցերով զբաղվել, և այդ միջազգային հարցերի ժամանակ և ռեսուրս կարող է չտրամադրի ուղղակի, հա՞։ Այո, անկասկած, դա իրանցիներն էլ գիտեն, բայց ասացի, Իրանը անել վիճակում է, չունի միջազգային վստահելի դաշնակից, Եվրոպայի և Արևմուտքի կողմից
շրջափակման է ենթարկված եւ ստիպված է համագործակցել արևելյան ուժերի հետ, որը մեր տարածաշրջանում Ռուսաստանն եւ Չինաստանն է համարվում։ Եթե Իրանը կարողանա ազատվել արևմուտքի միացյալ նահանգների կողմից իր դեմ ուղղված շրջափակումների փականքից, վստահաբար կթեքվի դեպի Եվրոպա եւ իր հարաբերությունները կբարելավի Եվրոպայի հետ, որպեսզի կարողանա առևտրային գծերը բացել եւ առանց արգելքի տնտեսական ու առևտրային կապեր հաստատել արևմուտքի հետ։ Դե ինչ, եթե նման բան տեղի ունենա, վստահ եմ, որ իրանցիներն էլ կասկած չունեն, որ նման գործընթացի ուղակի շահառուն է նաև Հայաստանը և լինելու է շահառու Հայաստանը, և որպես շահագրգիր կողմ մենք էլ մեր ներդրումը պատրաստ ենք ունենալ, որ այդ օրը օր առաջ շուտ գա, այսպես ասենք։ Դե ինչ, խաղաղություն մեր լավ հարավային հարևանին, շնորհակալ եմ ձեզ, պարոն Շահմուրադյան, հրավերս ընդունելու համար, բարինն ձեզ, կհանդիպենք։ Ես եմ շնորհակալ։ Ահա, մեր կոլեգայի Թեհրանից լրագրող քաղաքական վերլուծաբան Սահակ Շահմուրադյանի դիտարկումները Իրանում և Իրանի շուրջ ծավալվող իրադարձությունների վերաբերյալ։ Քաշդաթարից հետո կվերադառնանք, մնացեք առաջին լրատվականի հետ։